Հայաստանում հունիսի 25-ին կայանալի խորհրդարանական արտահերտություններին մնացել են հաշված օրեր, ինչին զուգահեռ ընտրապայքարն ավելի համառ է դարձել։ Այսօր քարոզարշավի 10-րդ օրն է։ Այսօր վարչապետի պաշտոնակատար քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջնորդ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավը շարունակեց Սյունիքում, ապա մեկնեց Վայոց ձոր։ Սյունիքում քաղաքացիների հետ հանդիպման ընթացքում Փաշինյանը ևս մեկ անգամ արձանագրեց, որոշ պաշտոնյաներ Սյունիքը հակադրում են Հայաստանին, ապա խոստում տվեց տեղացիներին։ Կամ ապաշնոր որոշ պաշտոնյաներ, հակապետական որոշ պաշտոնյաներ եւ ես Մեղրիի, Քաջարանի, Գորիսի, նաև Սիսյանի մեր բնակիչներին խոստացել են, որ այդ պաշտոնյաներին իրանք տեսնելու են սեփական աչքերով ասֆալտի վրա պառկած։ Հետո էլ որպես բարի կամքի արտահայտում խորհուրդ տվեց նրանց։ Առաջկա օրերին, օրինակ, պարկեր իմ նշած ասֆալտի հատվածներում սելֆի անել եւ ընկերները Վայոց ձորում էլ Փաշինյանն ընտրակաշարքներից խոսեց։ Ասաց այսօր դեռ կան քաղաքական ուժեր, որոնք դեռ չեն պատկերացնում, որ քաղաքացին է որոշելու ընտրությունների արդյունքները, ոչ թե էլիտան։ Մարդիկ կան, որ մտածում են կարող են պետության մեջ պետություն ստեղծել, իսկ ինքը այդ պետության ողնաշարն անձամբ է կոտրելու։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրակաշարքի մասին վկայող ապացուցող տեսանյութի համար խոստանում է 1000 ԱՄՆ դոլարին համարժեք 500 000 դրամ պարգև։ Հայաստան Դաշինքի ղեկավար Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն իր թիմի հետ այսօր Շիրակի մարզում էր։ Իր ելույթում Քոչարյանը նշեց, քարոզարշավը մոտենում է ավարտին եւ այս մրցաշարի ընթացքում ակնհայտ է, որ կա երկու քաղաքական ուժ, որոնք էապես առաջ են անցել բոլորից, եւ քաղաքացին հեշտությամբ կարող է կողմնորոշվել, թե ում պետք է քվետա։ Իշխանությունը պետք է գնահատվի իր կատարած աշխատանքներով, իր խոստումներով, ընդդիմությունը ինչ խոստումներ է տալիս եւ արդյոք ունի ներ խոստումները կատարելու համար։ Մի իշխանություն է ձգտում վերընտրվելու, որը իր խոստումներից ոչ մեկը չի կատարել։ Փորձում է վերընտրվել այն իշխանությունը, որը իր մարդկային ռեսուրսով գրեթե զրոյական կետի վրա է գտնվում։ 2018-ին իշխանության ենք բերել մի թիմի, որն արժե զրկեց իշխանություն հասկացությունը, նշեց Հայաստան Դաշինքի առաջնորդը։ Եթե կարելի իշխանությունը վստահել, չվստահել, բայց երբ որ իշխանությունը դադարում ես հարգել որպես իշխանություն, դա ամենից կատաստրոֆիկ վիճակն է երկրի համար։ Ապա ներկաներին դիմեց Քոչարյանը, ասաց, արեք հնարավորը ձեր շրջապատին համոզելու իրենց ձայնը տալ Հայաստան Դաշինքին։ Եվ այս համակարգի գլխին կաղնած է մի մարդ, որը ինքը իրեն չի կարող կառավարի, բայց համարում է, որ երկիրը կարող է կառավարել։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը կուսակցության առաջնորդ Էդմոն Մարուկյանի գլխավորությամբ քարոզարշավի 10-րդ օրը Երևանում էր։ Բակերում շրջելիս Մարուկյանը փաստեց. Բոլորս ատելության քարոզի մեջ են գտնվում ու այս ամենը վերացնելու համար իրենց պարտն է ստեղծել ազգային միասնականության կառավարություն, որը կլինի բոլոր քաղաքական ուժերի կողմից աջակցվող կառավարություն։ Եվ հետևաբար այդ կառավարությունը կարողանա երկիրը այս ցանը վիճակից հանել։ Ընտրաշավի 10-րդ օրը Հայազգային կոնգրես կուսակցության նախընտրական ցուցակի կին տեխնատուները հանդիպում ունեցան երիտասարդների հետ։ Ազգային ժողովրդավարների Բևեր կուսակցության անդամներն այցելություններ իրականացրեցին Երևանում, Գեղարքունիքի և Կոտայքի մարզերում։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն էլ Լոռու մարզում էր։